տղեկ, ուրեմ ժողովուրդյան, ես վեր ցավը տանի, Վազգեն Մանուկյան, լավ լսա, ուշադիր լսա, դու երեկ ամբյոնի վրե ելույթ ունեցար, յանըմ թե ես ինչ տեղ, իմ երգիրը պահեր եմ, Վենետիկյան պորնիկ, դու երգիր ես պասե, դու երգիրը ծախեր ես, չատլախ, դու երգիրը ծախեր ես, ծախեր ես դու երգիրն ես մեր թերլեր ժողովրդին, մեր արուն են, ինչ երգիր ես պախե դու որ մի երգին ես պախե, ծախելով դու կու որ ես պրգի է, ես... Լավ, դու ինչ հայոյան, դու ինչ ինչ կանաստորա կրես, կո եշկերի խոշորացուչներ են, արդեն խավրած, չատ նախարված, ովա, Վազգեն Մանուկյանա, կո ագնոստեր պան չտեն էլ, դու ինչ պտի ստորա կրես, էմ ակվարը ստորա կրեր ես դու, ձեր առան բիխ հետ, Կարեգին բիխեր, ինչով վեհապար, տոսկի նիսկի պար էլ չենի, ինչ վեհապարա, նիսկի պար չենի,